Իշխանապետության մասին շատ քիչ բան է հայտնի, հատկապես հայ հասարակության համար, սակայն բազմաթիվ ուշագրավ փաստեր կան երկրի ինչպես քաղաքական, այնպես էլ տնտեսական համակարգի վերաբերյալ, նամանավանդ ժողովրդների ինքնորոշման իրավունքի լույսի ներքո, որոնք իրոք հարկ է, որպեսզի ներկայացնենք հանրությանը այսօր, նախ եւ կներկայացնեմ միկրոպետության քաղաքական համակարգի առանձնահատկությունները, հետո արդեն տնտեսական հրաշքի մասին կխոսանք, թե ինչպես 1970-ականներին աղքատ միագրառային պետություն կարողացավ դառնալ մեկ շնչի հաշվով հնայում աշխարհում առաջին 3 երկրներից մեկը։ Ինչպես արդեն նշեցի, Լիխտենշտեյնի իշխանապետությունը գտնվում է Ավստրիայի եւ Շվեյցարիայի միջև։ Կրկնակի դեպի ծով ելք ունեցող պետություն է։ Ինչ է սա նշանակում, ոչ միայն ինքը ունի ելք դեպի ծով, այլև իր երկու հարևանները, Ավստրիան եւ Շվեյցարիան, նույնպես ունեն ելք դեպի ծով։ Տարածքը 160 քառակուսի կիլոմետր է, շատ ավելի փոքր է, քան մեր Երևան քաղաքը։ Բնակչությունը ընդամենը 37,000 մարդ, առաջին ուշագրավ փաստը, որ ավելի շատ կազմակերպություններ են գրանցված միկրոպետությունում, քան այդ միկրոպետությունը ունի ռեզիդենտներ։ Մայրաքաղաքը Վադուցն է, սակայն ամենախոշոր քաղաքը Շանն է, մոտ 6000 ռեզիդենտ ունեցող։ Լիխտենշտեյնի իշխանապետությունը բաղկացած է 11 բաղկացուցիչ մասերից։ Մի հանգամանք, որ առավել կարևոր է հայ հասարակության համար, հատկապես Արցախյան հակամարտության լույսի ներքո, հատկապես ժողովրդների ինքնորոշման իրավունքի իրացման լույսի ներքո, այն է, որ Լիխտենշտեյնի իշխանապետությունը աշխարհում այն բացառիկ երկիրն է, երևի այդպիսին երկրորդը չկա, որ հնարավորություն է տալիս իր 11 բաղկացուցիչ մասերից յուրաքանչյուրին սահմանադրորեն իրականացնել ռեֆերենդում եւ անկախանալ կամ միանալ կամ Ավստրիայի Հանրապետությանը կամ Շվեյցարիայի համադաշնությանը։ Եվ ժողովրդների ինքնորոշման իրավունքի իրացումը պետության արտաքին քաղաքականության առաջնահերթություններից է։ Ուշագրավ է, որ Միավորված ազգերի կազմակերպությունում իր առաջին ելույթի ժամանակ ներկայիս միապետը Հանս Սադամ II առաջարկել էր իրավական որոշակիություն հաղորդել ժողովրդների ինքնորոշման իրավունքին։ Այսինքն դա ինչ է նշանակում։ Եվ վերջինիս համոզմունքն է, որը ինքը արտահայտել է իր 2009 թվականին լույս տեսած պետությունը երրորդ հազարամյակում աշխատության մեջ, որ մարդը եթե աջակցում է ժողովրդավարությանը, չի կարող չաջակցել ժողովրդների ինքնորոշման իրավունքին, որը վերջինս համարում է ժողովրդավարության բաղկացուցիչ մաս։ Եվ ինչ է ասում այս առումով արքայազնը, ասում է, եթե ձեզ դուր չի գալիս ինչ-որ ֆիրմայում աշխատել, դուք այդ ֆիրմայից դուրս եք գալիս։ Եթե ձեզ ինչ-որ պետություն դուր չի գալիս, դուք կարող եք պետությունը լքել, բայց ազգերի ինքնորոշման իրավունքի իրացումը հնարավորություն է տալիս պետությունը լքել տարածքի հետ միասին, այսինքն դառնալ առանձին պետություն։ Որտեղից առաջացավ արքայազնի մոտ այս համոզմունքը, ինքը գրքում գրում է, որ դրա լավագույն օրինակը հարևան Շվեյցարիայի Ժուրա ռեգիոնում առաջացած հակասություններն էր բողոքական գերմանացիների եւ կաթոլիկ ֆրանսիացիների միջև։ Ֆրանսիացիները չէին ցանկանում այլևս մնալ Բեռն կանտոնի կազմում եւ հակասությունները բավականին արդեն սրվել էին, ընդհանուր մինչեւ արդեն նկատվում էին զինված հակամարտության նշույլներ եւ տեղի ունեցավ ռեֆերենդում եւ ֆրանսիացի կաթոլիկները ստեղծեցին իրենց համար առանձին Ժուղա ռեգիոնը, կանտոնը առանձին։ Ժամանակի ընթացքում Ժուղան դարձավ Շվեյցարիայի ամենազարգացած կանտոններից մեկը ի շնորհիվ ժողովրդների ինքնորոշման իրավունքի արդյունավետ իրագործման։ Եվ այն քաղաքացիները, որոնք հրաժարվել էին միանալ Ժուրա կանտոնին եւ մնացել էին Բեռն կանտոնի կազմում, եւս մեկ հանրաքվե իրականացրեցին եւ միացան արդեն Ժուրա կանտոնին։ Սա բերեց խաղաղություն, սա բերեց տնտեսական զարգացում։ Լիխտենշտեյնի թագավորության քաղաքական համակարգի մյուս առանձնահատկությունը, բացի ժողովրդների ինքնորոշման իրավունքի գործնական իրացման արդյունավետ մեխանիզմներից, այն է, որ Լիխտենշտեյնը եվրոպական միակ պետությունն է, որը իրականում միապետություն է։ Դիցուք կան շատ միապետություններ, նույն Դանիան, Մեծ Բրիտանիան, Բելգիան, սակայն այդ պետություններում միապետը ավելի շատ արարողակարգային նշանակություն ունի, figurehead անգլերեն։ Լիխտենշտեյնի իշխանապետության պարագայում իրավիճակը այլ է։ Միապետը Հանս Սադամ II ունի իրական իշխանություն, այսինքն դա սահմանադրական միապետություն է։ Նա կարող է ցանկացած պահի ազատ արձակել խորհրդարանը,
կարող է չընդունել օրենքներ, այսինքն վետոյի իրավունքը ունի եւ այլն։ Սակայն այստեղ կա մի կարևոր առանձնահատկություն, որը ամրագրված է 2003 թվականին ընդունված Լիխտենշտեյնի սահմանադրությամբ։ Քաղաքացիները կարող են իրականացնել ստորագրահավաք եւ որոշեն միապետությունը դարձնեն հանրապետություն։ Ինչպես 1500 ստորագրություն հավաքելու պարագայում հարցը կարող է դրվել համաժողովրդական հանրաքվեի եւ ժողովուրդն է որոշում արդյոք միապետը պետք է շարունակի պաշտոնավարել եւ դառնալ հանրապետություն, թե ոչ։ Այսինքն միապետությունը շարունակում է գոյություն ունենալ, թե Լիխտենշտեյնի իշխանապետությունը դառնում է հանրապետություն։ Նման ժողովրդավարական մեխանիզմներ համենայն դեպս ինձ հայտնի աշխարհի որևէ առավել եւս միապետությունում գոյություն չունի։ Սակայն ժողովուրդը միակ սուբյեկտը չէ, որ կարող է, եթե ճակերտավոր ասենք, աշխատանքից ազատել միապետին։ Իշխանապետությունում գործում է նաև իշխանական ընտանիքի մասին օրենքը, համաձայն որի ընտրելու իրավունք ունեցող իշխանական ընտանիքի անդամների մեծամասնությունը կարող է ոչ նպատակահարմար համարել միապետի պաշտոնավարումը, վերջինս փոխարինելով նոր միապետով։ Արքայազնը այն համոզմունքն ունի, որ միապետությունները շատ ավելի երկարակյաց են, քան հանրապետությունները, սակայն միապետություն դա ամենևին պետք չի հասկանալ բացարձակ միապետություն, դա ամենևին պետք չի հասկանալ ժողովրդավարության բացակայություն, ոչ ամենևին։ Մասնավորապես իր համոզմամբ, եթե Ամերիկայի Միացյալ Նահանգներում օրինակ գործադիր իշխանության հակակշիռ օրենսդիր իշխանությունն է, ապա Շվեյցարիայի եւ Լիխտենշտեյնի նման պետություններում, որտեղ գործում են ուղիղ ժողովրդավարության մեխանիզմներ, իշխանության 3 ճյուղերի օրենսդիրի, գործադիրի եւ դատական իշխանության հակակշիռը ժողովուրդն է եւ ժողովրդի կամքի ազատ կամարտահայտումը։ Հիմա խոսենք, թե ինչպես է այդ կամարտահայտումը իրականում տեղի ունենում։ Մարդիկ կարող են ստորագրություններ հավաքել եւ առաջարկել պարլամենտին, որը կոչվում է Լանդտագ, ընդունել որոշակի օրենքներ։ Պարլամենտը կարող է կամ ընդունել կամ մերժել։ Դրանից հետո անհրաժեշտ քանակությամբ ստորագրություններ հավաքելուց հետո հարցը կարող է դրվել համաժողովրդական հանրաքվեի։ Սա շատ հետաքրքիր մեխանիզմ է։ Պարլամենտն էլ իր հերթին կարող է ներկայացնել իր այլընտրանքային նախագիծը համաժողովրդական հանրաքվեի։ Եվ կրկին ժողովուրդն է որոշում, դա այդ առաջարկությունը, այդ նախաձեռնությունը պետք է ստանա իր օրենքի ուժ թե ոչ, թե չպետք է ստանա։ Եվ կրկին միապետը իրավունք ունի վետո կիրառել այդ նույնիսկ համաժողովրդական հանրաքվեի արդյունքում ընդունված օրենքի հանդեպ, սակայն միապետի իշխանությունը, ինչպես արդեն նշեցի, անսպառ չէ։ Ցանկացած պահի նրան կարող են քաղաքացիները իրենց մեծամասնության մեջ գահանքեց անել։ Եվ այդպիսի փորձեր եղել են։ 2012 թվականին էր վերջը, որ քաղաքացիները իրենց վերջին անգամ իրենց գերակշիռ մեծամասնությամբ որոշեցին, որ ոչ Հանս Ադամ II-ը պետք է պաշտոնավարի։ Եվ մի հետաքրքիր առանձնահատկություն ունել, եթե այլ միապետություններում իշխանությունը հորից որդուն անցնում է հոր մահվան ժամանակ, Լիխտենշտեյնի իշխանապետությունում գտել են, որ այդ մեխանիզմը այնքան էլ ճիշտ մեխանիզմ չէ, որ հենց հոր իշխանության տարիներին արդեն պետք է որդին դառնա դե ֆակտո պետության ղեկավար, հոր մենթորության, եթե կարելի է այս բառն օգտագործել, ներքո, այսինքն հայրը իր կենդանության օրոք պետք է հետևի, վերահսկի եւ իր փորձը փոխանցի որդուն։ Այս պահին հենց մենք տեսնում ենք, որ դա էլ տեղի է ունենում իշխանապետությունում, դե յուրե ղեկավարը Հանս Ադամ II-ն է, սակայն դե ֆակտո երկիրը ղեկավարում է վերջինիս որդին Ալոյիսը։ Մի փոքր խոսենք խարիզմատիկ իրենց առաջնորդի մասին, Հանս Ադամ II-ի մասին, նախ նշենք, որ Եվրոպայի ամենահարուստ միապետն է պաշտոնական տվյալներով։ Շատ ավելի մեծ ֆինանսական կարողությունների է տիրապետում, քան ցանկացած այլ եվրոպական արքայական կամ իշխանական ընտանիք։ Իրեն է պատկանում աշխարհում ամենամեծ ընտանիքի կողմից տնօրինվող բանկը LGT Liechtenstein Global Trust։ Վերջինս իր համոզմունքները հանձնել է թղթին եւ փորձել է ամեն ինչ անել, որ իր համոզմունքները 3-րդ հազարամյակի պետության վերաբերյալ կյանքի կոչվեն։ Ընդհուպ մինչեւ Պրինստոնի համալսարանում, աշխարհահռչակ Պրինստոնի համալսարանում հիմնադրել է ժողովուրդների ինքնորոշման Լիխտենշտեյն ինստիտուտը։ Վերջինիս ֆինանսավորմամբ դա հիմնադրվել։ Եթե որևէ մեկի մտքով անցել է, որ ամբողջական ոչ թե բնակարան կամ առանձնատուն, այլ ամբողջական երկիր վարձակալել, ապա դա նույնպես հնարավոր է ընդամենը $70,000 վարձակալել մի ամբողջ պետություն
Սա իրենց առավ ոչ մեկ դեռ չի արել, բայց նման հնարավորությունը կա, սիմվոլիկ այդ մարդուն հանձնվում են Լիխտենշտեյնի իշխանապետության սիմվոլիկ բանալիները, նույնիսկ նախատեսված է գինու հյուրասիրություն Վադուցի պալատում, որտեղ թագավորական ընտանիքն է, իշխանապետական ընտանիքն է նստում եւ այլն։ Իդեպ, եթե խոսենք պատմության մասին, նախ նշենք, որ ոչ թե պետության անվանումն է, պետության անվանումը գալիս է հենց իշխանական ընտանիքի ազգանունից, Լիխտենշտայն։ Իսկ ինչ է նշանակում Լիխտենշտայն։ Այդ ժամանակ այդ հարուստ ընտանիքը դարեր առաջ, հա, կառուցում էր մի դղյակ բաց քարից, եւ բոլորը նայում էին, ասում էին, բայց բաց քարից դղյակում ապրողները։ Լիխտենշտայն նշանակում է հենց բաց քար, բաց քար, եւ հենց այդ իշխանական ընտանիքը ստացավ հենց այդ ազգանունը։ Իրենք գնել էին այդ հողերը, որպեսզի Սրբազան հռոմեական կայսրության պարլամենտում ձայնի իրավունք ունենան։ Տասնամյակներ շարունակ Լիխտենշտեյն դինաստիան նույնիսկ չէր գնացել իրենց այդ կալվածքները, չէր այցելել։ Առաջին միապետը, որ ծնվել է հենց Լիխտենշտեյնի տարածքում, կարծեմ ներկայիս միապետի հայր Ֆրանց Ջոզեֆն էր։ Եվ նրա հմուտ կառավարման արդյունքում կամ շնորհիվ Լիխտենշտեյնի իշխանապետությունը չկորցրեց իր անկախությունը, նույնիսկ Երրորդ Ռեյխի ժամանակաշրջանում, ֆաշիստական Գերմանիայի ժամանակաշրջանում, երբ բավականին արդիական էր Անշլուսի, այսինքն բոլոր գերմանական հողերի միավորման այդ գաղափարախոսությունը։ Միակ պետությունն է Եվրոպայում, որ վերջին 100-ամյակներին չի փոխել իր սահմանները, չի կորցրել իր տարածքներ։ Եվ սա այն պարագայում, երբ չի ունեցել զինված ուժեր, առնվազն 1868 թվականից սկսած, պետությունը չի ունեցել զինված ուժեր եւ առ այսօր էլ չունի։ Դա տեղի է ունեցել իր շնորհիվ հմուտ դիվանագիտության, բայց վերադառնանք պատմությանը, ինչ եղավ, ինչպես դա ստեղծվեց։ Լիխտենշտեյնների ընտանիքը, որ բավականին հարուստ էր եւ բավականին լավ հարաբերություններ ուներ Հաբսբուրգների դինաստիայի հետ, իրենք գնեցին այդ հողերը նպատակ ունենալով Սրբազան հռոմեական կայսրության օրենսդիր մարմնում ունենալ ձայնի իրավունք, երկար ժամանակ այնտեղ նույնիսկ չէին էլ բնակվում էին հարևան պետություններում, եւ միայն վերջում նրանք գնացին այնտեղ եւ ստեղծեցին իրենց պետությունը արդեն։ Իշխանապետությունը, որը չկորցրեց, որը պարագայում չկորցրեց իր անկախությունը, կարողացավ լավ դիվանագիտական հարաբերություններ ստեղծել հարևան երկրների հետ, սկզբում ավելի խորը ինտեգրացիա էր տնտեսական Ավստրիայի հետ, եւ այնտեղ կար տնտեսական ինտեգրացիայի արդեն նախավերջին մակարդակը, տնտեսական եւ արժութային միություն, որը 1919 թվականին վերացավ եւ Լիխտենշտեյնը արդեն տնտեսական եւ արժութային միության մեջ մտավ հարևան Շվեյցարիայի հետ։ Ներկայումս իշխանապետությունում շրջանառվում է շվեյցարական ֆրանկը։ Ինչ ենք հասկանում տնտեսական եւ արժութային միություն ասելով, այսինքն երկրները միասնական իրականացնում են դրամավարկային քաղաքականություն։ Քաղաքականության մասին երևի թե այսքանը, խոսենք մի փոքր իշխանապետության տնտեսության մասին։ Ինչպես արդեն նշեցի, բնակչությունը 37,000 մարդ է։ 37,000 մարդով ստեղծում են ավելի քան 7 միլիարդ դոլարի համախառն ներքին արդյունք։ Աշխարհում 3 ամենաբարձր մեկ շնչին հաշվով համախառն ներքին արդյունք ունեցող պետություններից մեկն է։ Ավելին, այնտեղ կա մեգակորպորացիաներ, վերազգային կորպորացիաներ, որոնցից մեկը հայտնի Hilti-ն է, դռելների արտադրությամբ զբաղվող, մեկ այլ հետաքրքրական փաստ է, որ աշխարհի պրոթեզների արտադրության, ատամի պրոթեզների մեծ մասը կենտրոնացված է Լիխտենշտեյնի իշխանապետությունում։ Հատկապես այդ ընկերությունը, որ զբաղվում է այդ արտադրությամբ, գտնվում է իրենց Շան քաղաքում, որը Լիխտենշտեյնի չափանիշներով մեծ քաղաք է, բայց իրականում գյուղաքաղաք է։ Բոլորիս հայտնի է, որ ամերիկացի տիեզերագնաց Նիլ Ամստրոնգի առաքելությունները, Ապոլո առաքելությունները դեպի լուսին, եւ այդ առաքելությունների ընթացքում վերջիններս իրենց հետ տանում են Լիխտենշտեյնի դրոշը։ Ինչն էր պատճառը, որովհետեւ առաքելության արդյունավետ իրականացման համար պետք էր ստեղծել մի նյութ, որը չափազանց թեթև է եւ չի թողնում տիեզերական ճառագայթների ներթափանցումը առարկաների մեջ, մարդկանց մեջ եւ այլն։ Եվ այդ նյութի արտադրությունը հանձն է առնում Լիխտենշտեյնական Blazers, եթե չեմ սխալվում, ընկերությունը։ Եվ ի երախտագիտություն այդ քայլի, քանի որ բազմաթիվ զարգացած երկրներ
որևէ մեկը դա այդ հանձնառությունը չի ստանձնում Լիխտենշտեյնյան ընկերությունն է ստանձնում փոքր միկրոպետություն, որը գտնվում է Ավստրիայի, Շվեյցարիայի մեջտեղ, դա իրոք ֆանտաստիկ է։ Հանձն է առնում այդ դրա իրականացումը, ստեղծում են այդ նյութը։ Ապոլլո առաքելությունը օգտվում է հենց այդ նյութից, եւ եթե գնաք Վադուցի թանգարան, այնտեղ կտեսնեք լուսնի քարեր, lunar stones, այսինքն Ապոլլո առաքելության հետ բերված, որպես նվեր իշխանապետությանը, եւ այն դրոշը, որը տարել էին իրենց հետ լուսին, Նիլ Ամստրոնգի առաքելության շրջանակներում եւ հետ էին վերադարձրել եւ նախագահը Միացյալ Նահանգների իր երախտագիտություն այդ դրոշը նվիրում է ներկայիս իշխանի հորը, արքայազն Ֆրանց Ջոզեֆին։ Տնտեսության առանձնահատկություններից մյուսի մասին եթե խոսենք, տեսեք, եթե մարդկանց հարցնեք, լավ, ինչի շնորհիվ է այդ պետությունը այդքան հարուստ, այդքան զարգացած, եւ արքայազնը ինքը դրա մասին գրում է իր գրքում, պետությունը 3-րդ հազարամյակում, մարդիկ շատ հաճախ պատասխանում են, թե նամականիշներ ես թողարկում, զբոսաշրջությունն է զարգացած, ֆինանսական կենտրոն ես։ Այդ ամենի մեջ կա իհարկե ճշմարտության հատիկ, այո, նամականիշներ թողարկում են, այո, ֆինանսական կենտրոն են, ինչ վերաբերվում է զբոսաշրջությանը, ապա երկրորդ ամենակիչ այցելած պետությունն է Եվրոպայում, Սան Մարինոյից հետո, ամենակիչ այցելած։ Եվ հարց է առաջանում, ինչի շնորհիվ երկիրը այդքան հարուստ։ Պատասխանն է արդյունաբերության։ Երկրի համախառն ներքին արդյունքի ուղիղ կեսը արդյունաբերությունն է։ Դա միշտ չէ, որ այդպես է եղել։ 1970-ական թվականներին Լիխտենշտեյնի իշխանապետությունը եղել է ագրարային ոչ այնքան հարուստ պետություն, եւ ներկայիս միապետի Հանս Սադամ II-ի իրականացված ռեֆորմների արդյունքում երկիրը դարձավ իսկապես գրավիչ ներդրողների համար։ Եվ հենց արքայազնը իր տրակտատում, եթե կարելի է այդպես ասել, բացահայտում է, այն ինչպես է, որ պատմական մի ժամանակաշրջանում ավելի շատ են խոշոր կայսրությունները, մեկ այլ ժամանակաշրջանում ավելի շատ են փոքր պետությունները, եւ ինքը այդ հարցը առաջադրում է եւ ինքն էլ տալիս է այդ հարցի պատասխանը։ Ասում է, տեսեք, այն ժամանակաշրջաններում, որտեղ կային օրինակ գաղութատիրական ժամանակաշրջաններում, որտեղ կար պրոտեկցիոնիզմ, փոքր պետությունը այդտեղ անելիք չուներ, քանի որ բավականին դժվար էր մրցակցել մեծ պետությունների ֆիրմաների հետ, որոնք պաշտպանված էին մեծ պետությունների կառավարությունների կողմից սահմանված մաքսատուրքերով, այսինքն տեղական արտադրողը պաշտպանված էր։ Եվ բացի այդ, իրենք լինելով կայսրություններ, իրենց տարածքներում արտադրում էին գրեթե ամեն ինչ։ Բայց փոքր պետությունների շրջանը նորից եկավ ապագաղութացումից հետո, երբ գերիշխեցին ազատական գաղափարները, երբ ոչ միայն շուկայի մեծությունն էր կարևոր, այլև կիրթ, բանիմաց եւ որակավորված աշխատուժը։ Փոքր պետությունները սովորաբար, ինչպես օրինակ Լիխտենշտեյնի իշխանապետությունն է, արտահանման ուղղություն ունեցող տնտեսություններ են, քանի որ եւ դա տրամաբանական է, քանի որ ներքին շուկան շատ փոքր է։ Իրենք հիմնականում կողմնորոշվում են դեպի արտահանում։ Եվ դեպի արտահանմամբ կողմնորոշված տնտեսություն ունենալու պարագայում շատ կարևոր է, որ չլինեն միջազգային առևտուրը խոչընդոտող գործոնները, դա կլինի ինչպես սակագնային, այնպես էլ ոչ սակագնային։ Եվ ապագաղութացումը դրա համար հենց նպաստավոր պայմաններ էր ստեղծել։ Մեկ այլ կարևոր հանգամանք է, որ իշխանապետությունում իրականացվեց իշխանության ապակենտրոնացում։ Մեծ լիազորություններ տրվեցին տեղական ինքնակառավարման մարմիններին, էականորեն նվազեցվեցին հարկային դրույքաչափերը, եթե խոսենք ավելի կոնկրետ, ապա անուղղակի հարկի դրույքը չի գերազանցում կարծեմ 4%։ Ուղղակի հարկերը նույնպես շատ ցածր են, ինչն էլ երկիրը դարձնում է բավականին գրավիչ օտարերկրյա ներդրումների համար։ Եվ մի առանձնահատկություն էլ պետությունը գրեթե չունի պետական պարտք։ Բյուջեն $400 միլիոն ավել է, կարծեմ պետական պարտքը նա հարաբերակցությունը, եթե նույնիսկ այլ չի գերազանցում 0.5%։ Մի փոքր էլ ներկայացնենք, թե ինչպիսին է տեսլականը արքայազնի, հաջողված տնտեսական հրաշքի հասած արքայազնի պատկերացումը ապագայի տնտեսության մասին։ Արքայազնը պատկերացնում է, որ 3-րդ հազարամյակի պետությունում կենտրոնական իշխանությունը չպետք է ունենա մեծ դերակատարում, վերջինից պետք է վերապահված լինեն միջազգային հարաբերությունները,
օրենքի գերակայության ապահովումը, ինչպես նաև կրթությունը։ Բայց կրթությունը արքայազնը չի պատկերացնում, որ պետք է լինի ինքնանպատակ եւ էգալիտար հիմունքներով լինի դպրոցների ֆինանսավորումը, ոչ ամենևին։ Նա ասում է, որ պետք է կրթություն սպառողին տալ վաուչերներ եւ այդ վաուչերները կրթության սպառողը ինքը որոշի, թե որ դպրոցում կիրառի։ Եվ դա իր հերթին կհանգեցնի դպրոցների միջև մրցակցության եւ կնպաստի ավելի որակյալ կրթության տրամադրմանը, իսկ մնացած բոլոր գործառույթները պետք է վերապահել տեղական ինքնակառավարման մարմիններին։ Այստեղ հետաքրքիր հարց կարող է առաջանալ, եթե արքայազնը կողմ է ժողովուրդների ինքնորոշման իրավունքին եւ առանձին հատվածների տանանջատմանը երկրից, ապա ով պետք է տնօրինի բնական ռեսուրսները, ով պետք է տնօրինի ազգային հարստությունը, ենթադրենք նավթը, գազը, լավ, ենթադրենք Լիխտենշտեյնում չկա, բայց մյուս պետություններում կա։ Տեղական ինքնակառավարման մարմինները ոչ, պետությունը կրկին ոչ, իր կարծիքով պետք է կիրառվի ամերիկյան մոդելը եւ բնական հողի տակ գտնվող ընդերքի հարստության իրավունքը պետք է տալ հողը տնօրինողին, այսինքն այն անհատին կամ այն կազմակերպությանը, ով սեփականություն ունի տվյալ հողի նկատմամբ։ Միացյալ Նահանգներում գործում է այն մոտեցումը, որ հողի իրավունքը եւ ընդերքի հանդեպ սեփականության իրավունքը տանանջատված են, այսինքն մարդը կարող է դեռևս տիրապետել իր հողին, ունենալ սեփականության իրավունք, սակայն վաճառել ընդերքի օգտագործման իրավունքը։ Հանս Ադամ II իր հետազոտության մեջ նկատել է, որ դա բազմաթիվ հակասություններ է հայտ բերել եւ խորհուրդ է տալիս չտարանջատել այդ երկու իրավունքները միմյանցից։ Ինչ վերաբերում է անուղղակի եւ ուղղակի հարկերին եւ առհասարակ հարկմանը, ապա ըստ արքայազնի անուղղակի հարկերը պետք է գնան համապետական բյուջե կամ ֆեդերալ բյուջե, իսկ ուղղակի հարկերը պետք է գնան արդեն առանձին երկրամասերի բյուջեներ։ Եվ այստեղ վերջինիս համոզմամբ կարևոր է ոչ այնքան անուղղակի հարկատեսակի դրույքաչափը, իսկ անուղղակին որ հարկատեսակներն են, դա ակցիզն է, դա ավելացված արժեքի հարկն է եւ այլն, այլ որ դա լինի միասնական բոլոր ապրանքների հանդեպ։ Այլապես ընտրություններից առաջ քաղաքական գործիչները, հատկապես հանրապետական կառավարման մոդել ունեցող երկրներում, կսկսեն տարբեր տեսակի շահարկումները եւ կոնկրետ ապրանքներ, կախված իրենց նախընտրական ռազմավարություններից կառաջարկեն հարկեր ավելի ցածր դրույքով, քան այլ ապրանքատեսակներ, ինչը կարող է քաոս առաջացնել։ Եվ նա բերում է այստեղ Միացյալ Նահանգների օրինակը, որ քաղաքներից մեկում, այնտեղ ինքը նշում է, չեմ հիշում հիմա, մի փողոց էր անցնում երկու նահանգների միջև, մի նահանգը արտոնություն էր տվել ինչ-որ խմիչքներին, սակայն բարձր դրույքաչափեր էր կիրառել այլ ապրանքատեսակների վրա, մյուս նահանգն էլ հակառակը։ Եվ մարդիկ այտենց երկար գնում էին այդ մայրուղիով, շրջադարձ էին անում, որ գնային այդ մյուս նահանգ իրենց առևտուրը իրականացնեին։ Սա նույնպես ողջունելի չի արքայազնի տեսանկյունից։ Արքայազնը ընդհանուր առմամբ շատ լիբերալ տնտեսագիտության ջատագով է եւ գիտակ է, ազատական գաղափարների կրող է եւ հենց այդ գաղափարներն էլ ներկայացնում է բավականին հիմնավորապես իր տրակտատում, կոչ անելով ձեռնպահ մնալ պետության անհարկի միջամտություններից տնտեսության մեջ։ Այնինքը նշում է, որ այնչի են սոցիալիզմը եւ ազգայնականությունը շատ հաճախ միևնույն ժամանակ հանդես գալիս պետություններում, այսինքն կուսակցությունները, որոնք սոցիալիստական գաղափարների կրող են, նաև հանդես են գալիս ազգայնական դիրքերից, որովհետև արքայազնը պատասխանում է, որ այդ ազգայնական կուսակցությունների համար կա ընտրյալ ազգ, իրենց ազգը, եւ այդ ընտրյալ ազգի համար պետք է ստեղծել ընտրյալ պայմաններ, անվճար առողջապահություն, անվճար կրթություն, բազմաթիվ ենթակառուցվածքներ, եւ դա ինչպես պետք է անել, եթե ոչ հարկերի դրույքաչափերի բարձրացման հաշվին։ Ինչը արքայազնի կարծիքով նույնպես ողջունելի չի։ Եվ նաև նշենք, որ իր ազատական գաղափարախոսության հիմնավորման ճանապարհին արքայազնը բավականին քննադատական կեցվածք է ընդունել պետության կողմից ենթակառուցվածքների մեջ
մեծ ներդրումներ անելու կապակցությամբ, բերելով երկաթուղիների եւ մայրուղիների կառուցման օրինակը, նշելով, որ ի սկզբանե երկաթուղիների կառուցումը, երբ այդ նորարարությունը նոր էր հայտ եկել, պատկանում էր մասնավոր ֆիրմաներին, սակայն պետությունը իր ընկալումով մտածելով ազգի լավագույն շահերի մասին, սկսեց կամ պետականացնել այդ ընկերությունները կամ ենթարկել խիստ կարգավորումների եւ ժամանակին, որ կար երկաթուղային խիտ ցանց, այդ երկաթուղային խիտ ցանցը կամաց ավելի նոսրացավ, իսկ երկաթուղին, ինչպես գիտենք, ավելի մեծ տարողունակություն ունի բեռներ տեղափոխելու, ավելի շատ քանակությամբ ուղևորներ կարող է տեղափոխել, միևնույն ժամանակ ավտոճանապարհների շինարարությունը, որը ամբողջությամբ պետական մենաշնորհ էր, լայն տարածում ստացավ, ինչը արքայազնը ապացուցում է ավելի մանրամասն իր գրքում, որ պետության շահերից ամենևին էլ չի բխում։ Եվ ամփոփելով նշենք, թե ինչպես է արքայազնը տեսնում, իր գաղափարների իրագործումը, գործնական իրագործումը ոչ միայն իր պետության տարածքում, որտեղ նա դրանց գերակշիռ մեծամասնությունը իրագործել է եւ հաջողել է եւ ոչ միայն տեսական գիտնական է, այլև հնարավորություն է ունեցել որպես երկրի ղեկավար իր առաջ քաշած դրույթները գործնականում կիրառել, այլ աշխարհում, այդ դոմինոյի էֆեկտը նա ինչպես է պատկերացնում։ Բազմաթիվ տարբերակներ է նշում, այստեղ կառանձնացնեմ, որ առաջարկում է ստեղծել այնպիսի կուսակցություններ, որոնք կջատագովեն ուղիղ ժողովրդավարությունը, որպես կառավարման մոդել, եւ հենց ազգերի ինքնորոշման այդ իրավունքը։ Նա նշում է, որ այդ կուսակցությունները գուցեև սկզբում լինեն փոքր, գուցեև սկզբում լինեն սակավաթիվ, սակայն դա ամենևին այդ կուսակցությունները նվազ ազդեցիկ չի դարձնի, ինչպես օրինակ կանաչների կուսակցությունները եվրոպական բոլոր երկրներում, իրենք համատաբար ավելի փոքր ընտրազանգված ունեցող կուսակցություններ են, բայց լինելով այդ գաղափարի առաջամարտիկը, կարողացել են այնպես անել, որ խոշոր կուսակցությունները նույնպես իրենց ծրագրերում ներառել բնապահպանական նշանակության խնդիրները։ Նույն մոդելով նա առաջարկում է ստեղծել կուսակցություններ, որոնք կջատագովեն ուղիղ ժողովրդավարությունը, որոնք կջատագովեն մարդու իրավունքները եւ ժողովրդների ինքնորոշման իրավունքի իրավական որոշակիությունը եւ արդյունավետ իրականացումը։